Mjatë nërit asa? Urme... Inzina e që kjede... Mjatë karka... Kjede... Ana kjede... Tëra pese su shardzane... Këtë kjede vrek... Su shardzane... Urme Malta i të kësuma, Malta gjides fur të ga... Malta? Ha... Malta i të kësuma mi që Birma... Ha... Es qartë para pete... E cukim kamera jos në gajra... Es bane... Urme... Jef... Urme... Irank... Որոշ ժամանակ տարբեր ֆունկցիաներ են կատարել։ Ֆունկցիա։ Եկել է մի շրջան, երբ որ մեռելների աշտամունքի շրջան ա եղել, որպես աշտամունք, հա։ Եվ ես աստորեն այդ դիտում եմ։ Աստորեն ինքը ընդդրենք մինչև այդ ամրոցը ծառայել կամ բնակատեղի համար պաշտպանական միջոց ա եղել։ Հետագայում ինքը մեռելների աշտամունքի ժամանակ ծառայել է որպես կենթանի ապրողների աշխարհի եւ մեռյալների աշխարհի սահմանագիծ։ Սահմանագիծ հիմա։ Սովորություն կա առանձնապես աղբար դաշնակների մոտ, որ գալիս են, իջնում են այդտեղ եւ այդ ձորին կանչում են։ Իրանք իրանց են կանչում։ Ահա որտեւ այդտեղ նաեւ ռեին կար, այս մենակ այդ էներգիան չի, նաեւ ռեին կար նա ցեր կար։ Այսինքն վերածնվելու բանը։ Հա։ Եվ այնտեղ կանչում են։ Երբ որ առաջնորդ այնտեղից պատասխանում, հա, նշանակում է ինքը ստեղ կար։ Եթե դենք 5000 տարի առաջ, 7000 տարի առաջ։ Այո, այո։ Հա։ Եվ ընդունում է տարածքը, եւ էներգիան այդ տեսակ մարդիկ են ծուրը վերցնում էս մարդը։ Եթե չի կանչում, ուրեմն Վարդամամիկոյանի պես կիսաթուրք չտեսնում։